Պատերազմում երկու ոդկա կործած կամավորը չի կարողանում զինվորական կարգանալ։ Պետք է ապացուցել, որ պատերազմում է վիրավորվել։ 44-օրյա պատերազմում երկու ոդկա կործած կամավոր Արգիշտի Միքայelianը պատերազմից մոտ 3-ամիս անց այդպես էլ չի կարողանում ապացուցել, որ ինքը հաշմանդամություն է ստացել պատերազմի ժամանակ, որเปզի կարողանա հասնել իրեն հասանելի դրամական փոխատուցման։ Արգիշտին ամուսնացած է, ունի երկու անչափահաս երեխա եւ մնակվում է վարձով։ Բադիլանից ունի նաև արգեր, որոնք պետք է վճարել, իսկ Արգիշտին երևս աշխատել չի կարող։ Արգիշտի Միքայելյանի եղբայրը Անդրանիկ Միքայելյանը առաջին նրատվականի հերձնություն ասաց, որ եղբայրը Պատերազմի առաջին իսկ օրը սեպտեմբերի 27-ին առանձնակի գումարտակի հետ մեկնել է Արցախ, եղել է Մատաղիսում, վիրավորվել է Արգի պայթյունից Վարանգաթաղի գրահման ժամանակ։ Այս պահին Արգիշտի միմիային հաշմանդամության առաջին կարգ ստանում ե կարքին համարժեք 20000 դրամ եւ մի քիչ ավելի թոշակը եւ վերջ։ Ներեց չի հայողվում ստանալ զինվորական կարգ, բայց հիմա մենք անհրաժեշտ է որ կենտրոնական ռազմամիջնակական հանձնահողը մեզ դուփտա, որը փաստում է որ եղբայրըс վիրավորումը ստացել է մարտական գործողությունների ժամանակ։ Ես գիտեմ որ այնպես չի որ մենակ մեզ չեն տալիս, ոչ մեկին էլ չեն տալիս։ Ասում են գնացեք սպասեք, քնություն է տալվում։ Արաշնահեղ մահացածների մասով ե քնությունը տալու։ Մենք էլ պետք է գնանք ու սпасենք ցավեկանել մեղավոր չի։ Իրենք էլ մանրամասն բացատրում են, որ կառավարությունը պետք է թույլ տա, որ քնություն գնա եւ բարձվի թե ով որտեղ է վիրավորում ստացել, ասաց Անդրանիկը, հավելելով, որ իրենց պետք է հենց հանրազգի եզրակացությունը, թե չէ ինքը արդեն բոլոր թղթերը հավաքել է, որոնք ապացուցում են, որ եղբայրը վիրավորվել է պատերազմի ժամանակ։ Գենշտաբից էլ ունեմ թղթեր, թե ինքը որ օրվանից է գնացել արձակ։ Արցախից էլ ունեմ ցուց, թե ինքը որտեղ է եղել։ Երեբունի հիվանդանոցից էլ ունեմ ցուց, որտեղ գրված է, որ եղբայրը վիրավորումը ստացել է մարտական գործողությունների ժամանակ։ Մուրացան հոսպիտալից էլ ունեմ։ Ես չեմ հասկանում, ինչ է պետք, որ քնությունը փակվի։ Ու մեզ տան է ցուցը, որ եղբայրը վիրավորվել է մարտական գործողությունների ժամանակ։ Ասած անդրանիկ <N> Նա հավելեց, որ ոչ մի կերպ չի հասկանում գործընթացի ձգձգման զգ պատճառը, բայց ես հասկացել եմ, որ իրենց ուղակի հրահանգ է պետք դรามադրել այդ թուփը ու վերջ, բայց առայժմ այդ հրահանգը չկա։ Մենք շտապում ենք, քանի որ այդ գումարը եղբորս պետք է։ วարկեր ունի, որը վերցրել է գործանելու համար, բայց այդպես էլ ամեն ինչ կիսատ մնաց։ Բայց այդ վարկերը պետք է վճարվեն։ Բանկից ինչ որ տոկոսներ են հանել, բայց ոչ իսում են։ Ոչ փոկրացնում են գումարը, ասում են պետությունը ձեզ գումար է տալու, կբերեք, կփակեք։ Իսկ պետությունն էլ ասում է՝ սպասեք, քնություն, կգնանք որոշենք, թե որտեղ է իրավորվել ու նոր կտան։ Ընդ որում քնությունը անհատական չի տալվում։ Կամավորների հետ կապված բոլոր դեպքերը միասին են քնվելու եւ ճարշի, թե իբորս, երբ հերթ կհասնի եւ երկու կարողանանք զինվորական կարգ ստանալ։ Ասատանդրանիկը գերտին հավերելով, որ միայն իր եղբայրը չի այդ վիճակում։ Վիրավոր զինվորներ տան, որոնք անգամ օкնոց ունեն, տաքսիով տեղ են հասնում եւ տաքսիսն է օкնոм բացանալ վերև, որเปզի համայն շովին ներկայացնեն անհաճար ճղտերը։ Բայց դա վիրավոր զինվորը չպետք է անի, սա պետք է հասկանալ, թե ինչի մարդուն թողնել նման աներանելի վիճակի մեջ։ Մենք փորձեցինք նաեւ այնպես անել, որ դիմում գրենք, որเปզի առաջնահերթության կարգով եղբորըս հարցը քննեն։ Բայց մեզ ասածին՝ իзуր, պետք է սпасել։ Մեզ պետությունից ոչ մի բան պետք չէ։ Մենակ այդ թուղթը։ Թող այդ թուղթը տան, մնացածը մենք կանենք։ Մենք ուրիշ բան պետք չէ, եզրապագետ անդրանիկ մեքարին։ Հայաստանը պետք է կարծասնի դիվկերը։ Իշխանությունների քրավարական դիրքը խորացնում է ճգնաժամը։ Հայաստանը հայ գերիների վերադարձի եւ Արցախի հարցում բանակցային գործընթացում պետք է կարծրացնի դիրքերը։ Ներագիրք եԹՄ-ի զրույցում նշան դիտարկում է անում ցահմանադրական եւ միջազգային իրավունքի մասնագետ Արտաշես Խաղացյանը։ Զինադադարից հետո գերիների վերադարձները հանդիսանում է պատերազմական հանցագործություն։ Աստ միջազգային քրեական դատարանի մասին հրոմի ստատուսի ասում է Արտաշես Խալաթյանը։ Մյուս կողմից միջազգային իրավունքը ունի հեռադրանքի այնպիսի մեխանիզմներ, ինչպիսին ներպետական իրավունքն է։ Այսինքն, չկա համաշխարհային մակարդակի ոստիկանություն, որը կկարողանա հարկադրել իրավունքի կիրառումը։ Հետևաբար, այստեղ ավելի շատ քաղաքական գործիքակազմ կա։ Շատ կարևոր դործառույթ ունի իրականացնելու արտաքին ղործերի նախարարությունը, կոնկրետ դեսպանությունները։ Միջազգային Հանրային կարծիք ձևավորելու առումով միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների հետ աշխատանք պետք է տանել, որպեսզի նրանք հստակ արձանագրեն ադրբեջանի կողմից այս պատերազմական անձագործությունների կատարումը, նաև Եվրոպայի խորհրդի դեհաժովի հետ պետք է աշխատել։ Շատ կարևոր գործիկ են ՄիԵԴ-ում մեր արդեն իսկ շահած գործերը միջանկյալ միջոցների մասով։ ՄիԵԴ-ը արձանագրել է նրանց անհապաղ վերադարձնելու ադրբեջանի բարտականությունը որը շարունակաբար ճշտք կատարել է արդեն Եվրոպայի խորհրդում նախարարների կոմիտեի մակարդակով կարող է քննարկում առաջացնել։ Կարող է քննարկվել Ադրբեջանի ԵԽ-յում ցայնի ձերկելու եւ ընդհূপ հերաշնելու հարցը, նշում է Մասնագետը։ Խալաթյանի խոսքով նաև երկողմ մակարդակներում պետությունների հետ համագործակցության շրջանակներում այս հարցը պետք է քննարկման առարկա լինի։ Օրինակ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի հետ որոնք միջազգային խոշոր ֆինանսական կազմակերպությունների համահիմնադիրներ են դրա արդյունքում Ադրբեջանը կարող է նաև զգալ ֆինանսական ոսկերից զրկվել ինչը նաև անուղակի քաղաքական ճնշում կարող է լինել Ադրբեջանի վրա հնարավոր տարբերակ կարող է լինել նաև ՄԱԿ-ի միջազգային դատարան կամ ալմիջազգային դատական կառույցներ դիմել է, Ադրբեջանի դեմ որպես պետություն Բայց պետք է հիշել, որ ինչպես ՄիԵԴ-ի դեպքում, այնպես էլ այս դեպքում հետագայում անկա մեզ համար շահեկան վճռի կատարման արումով բախվելու ենք նույն խնդրին, որ Ադրբեջանը կարող է այդ բոլոր դատական ակտերը անտեսել։ Բայց պետք է այնպես անել, որ այս ամբողջ թոհոբոհում ման դրամ չդառնանք, այսինքն՝ մեր ղերիների եւ այդ հայտարարության կետերի պատշաճ կատարման հրամայականը Պարզապես չդառնա միջ պետական արեվտերի առարկա եւ վերջում բոլորը մեր քննիվների մասին մոռանան հավելում են Արտաշես Խալաթյանը անդադրում է նաեւ հարցը որ հայկ երիներին չվերադարձնելով խախտվում է նոեմբերի 9-ի Երակոհն փաստաթուղթը աս նրա իշխանությունը այս արցում պետք է անկեղծ խոսի հասարակության հետ ինչպեսին են հայաստանի իրական քաղաքական դիրքերը այսօր բանակցություններում Ցավոք, ծրտի ինչպես երևում է, մեր պաշտոնատար անձանց գրետորաբանությունից մենք բավական թույլ վիճակում ենք այսօր։ Ոչ նաև որևէ տեսական չի ներկայացվում, թե ինչ է պատրաստվում անել իշխանությունը։ Վարչապետը փորձեց Պուտինի եւ Ալիևի հետ երակողմ հանդիպման ժամանակ ինչ որ կերպ զգուշորեն արձանագրել, որ հայտարարության ղերիների վերադարձի կետը չի պահպանվում, բայց դա քիչ է։ Պետք է կարծрасնել մեր դիրքորոշումը նշում են ադրբեջանը հeredatարից հետո հադրութի հին թաղեր եւ ղծաբերդ գյուղերից վերծած հայ գերիներին ներկայացնում է որպես ահբե քիշներ արտաշես խալաթյանի խոսքով դա մանիպուլյացիա ադրբեջանուն լավել հասկանում են որ պատանդդառությունը պատերազմական հանցագործություն է այս պարագայում մենք պետք է կարողանանք նախ եւ առաջ Հստակ գնահատական տալ Խծաբերթի եւ Հինթաղե գյուղերի կոնֆլիկտի առաջացման պատճը հստակ ներկայացնենք եւ մեր հանրությանը եւ դրսում։ Հստակ պետք է ցույց տանք, որ այստեղ կար զինված բախում։ Ադրբեջանական կողմի սայդրանկով փաստացի իր բնակեցերըoverline լավելու նպատակով եւ Հադրուտի ամբողջ շրջանը հայկական ուժերից մաքրելու համար։ Եթե մենք կարողանանք այդ լոկալ կոնֆլիկտը հստակ Ուաբացված ներկայացնել, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Ակնհայտ դառնա, որ մենք գործ ունենք ռազմական գործողությունների շարունակման հետ,ի խախտումն այդ հայտարարության։ Եվ այս դեպքում արդեն ովևէ կեր հնարավոր չի մի նրանց ներկայացնել որպես ահաբեկիչ, քանի որ ի ցույց կդերবি, որ նրանք իրականացնում էին Արցախի ու Հայաստանի ինքնապաշտպանության հիմնարար իրավունքը։ Եվ այս параգայում իրենք ակնհայտ դառնում են ռազմագերե Բայց կրկին պետք է նշել, որ Հայաստանը չափազանց զգրավորական եւ զգուշավոր կեցվածք կե է ցուցաբերել եւ անգամ ցեփական շահերը մինիմալ ապահանելու ուղությամբ քայլեր չի անում, ասում են նա։ Աստ Արտաշես Խալասյանի իշխանությունները այս հարցերով հասարակությանը անորոշության մեջ չպետք է 빠հեն, եթե հասարակությունը շարունակի մնալ ապա կողնորոշված կամ մանիպուլյացված, ապա այս ճգնաժամը կշարունակի հասարակության առողջանալու եւ վերականգնվելու հնարավորությունը անորոշ շրջապետով կορկախվի այս ամենի հիմնական պատասխանատուն իշխանությունն է պետք է արցախյան ապերազմի պատերազմի մեր թեր զինվացության ու կազմակերպվածության այդ խնդիրները դարանջատել հետ պերազմյան իրավիճակի կարգավորման պատասխանատվությունից որը ամողջովին գտնվում է իշխանության պատասխանատվության ներքո ասում են Պատերազմը արդեն անցյալ է։ Այսօր ունենք ներկա, որի կառավարման ամբողջական պատասխանատվությունը գտնվում է Իշխանության դաշտում։ Այստեղ արդեն հնարավոր չէ ասել, քանի որ Արցախյան պատերազմը սկսվել է նախկինների մեղքով, այսօր մենք չենք կարողանում բանակցել։ Այսօր Իշխանությունը, ինչպես ոչ բավարար Արձնավետությամբ է գործում, արտաքին ճակատում, այնպես էլ բացարձակ անարձնավետ է գործում այն տեղեկատվական ցանցերի դեմ որոնք անխնդարվում են հասարակության դեմ որոշ անդիմադիրների կողմից հավերում է խալացյանը Բաքվում կազմակերպի տակ են դնում հաղթանակը Ղարաբաղում Էխո Բաքու եւ այլ հartակներում թափ է ավակում քննարկումը այն մասին թե ինչ կա Ղարաբաղի վերաբերյալ Լավրովի ու Բլինքենի հայտարարությունների հետեւում հնարավոր է արևմուտքը կոշտացնի քաղաքականությունը ադրբեջանի նկատմամբ հնարավոր է կհատەسել Կոստովյան սցենարիկը քննության հնարավորություն հարց են տալիս ադրբեջանցի քաղաքագետները։ Անհանգստության հերթական առիթը այն է, որ Սոկար պետական ավտային ակնյալության նկատմամբ արտաքին կառավարում է հաստատվել դիտորդական խորհուրդ։ Սոկարը կարող է կրկնանալ միջազգային բանկի ճակատագիրը, թեև որ Սոկարը մեծ բաժкер ունի։ 2019 թվականի արդյունքներով Սոկարը տարբեր աղբյուրներից 10 միլիարդ դոլարի բաժկե վերցել է։ Արժե հիշեցնել, որ Միջազգային բանկը ժամանակին վատնել է 12 միլիարդ մանաթ, այսինքն մոտ 15 միլիարդ դոլար նախքան արժեզգման փոխարկկով, ասում են փորձագետները։ Քաղաքագետ Կա Ռաուֆ Միրտադիրովը կարծում է, որ դիտորդական փողի ծախսը ըստ էության արտակին կառավարում է պետական ընկերության վրա։ Այդպես որտե՞ս կանոն լինում է ծննակության հաստատումից առաջ եւ հետո։ Թուրք, Իսրայելցի, Պակիստանցի, Սիրիացի, Օլիմպիացի warzkanneri անմիջական օգնության շնորհիվ Ադրբեջանին հաջողվեց առավելություն ստանալ Արցախին ապարտアドրբեջան պատերազմում։ Այս պիսով Իլհամ Ալիևին հաջողվեց կենքի կոչել Ադրբեջան անվանումով ազգային պետության ազգայնական հավակնությունները։ Սա գրում է Ֆրանսիական Լեմոնդը։ 2014 թվականից նավթի գների նվազումը թույլատրել է Ադրբեջանի գնողականությունը որի դանդեսյունը մեծապես կախված է ացխա ջերացիներից։ Իլհամ Ալիևը կարողացել է խուսափել սոցիալական ստումներից զուտ պատերազմի օգնությամբ եւ կուտակված ապելություն ու ագրեսիան ուղղել Արցախի հայերի դեմ։ Գրում է թերթը, այն որ հիմա հակամարտության գոտում ռուս խաղապահներ են տեղակայված, իհարկե մտահոգում է ադրբեջանցիներին եւ սա շատ լուրջ խնդիր է Ալիևի համար։ Անդիմությունը սոցիալական հարցերից բացի բարձրացնում է նաեւ այս հարցը։ Օcupatsivastaraknelum ադրբեջանցիների վերաբնակեցումը շատ թանկ արժენა դա չի համապատասխանում նրանց մտեսական ներուժը գրում է հեռնակը Ադրբեջանում շատ դժգոհ են Ալիևին ողադրում են որ երկրում տնտեսական ավերացությունների ֆոնին հսկայական միջոցներ է ծախսում Ղարաբաղում ցուսադրական ճանապարհներ կառուցելու համար Ազգայնական անդիմությունը Ալիևին ողադրում է մոսվայի հետ գործարքի մեջ Ադրբեջանցի գործիչները հարցնում են թե ինչու Ալիևը չգ라վեց Ստեփանակերտե եւ կան վերաշուշիում։ Նրանք ասում են, որ Ալիևը իզուր է իրեն վերագրում հաղթանակը, որ ձեռք է բերել հազարավոր ադրբեջանցիների կյանքի Թուրքիայի ու Ռուսաստանի հետ գործարքի գնով։ Ինքնիշխանության ու ապագա բանակցություններում բոլոր բաշտարքների կորստի հաշվին։ Բանակցությունները արտիճանաբար սկսում են ուրվագծվել։ Պետրովարից 4-ից 6-ը աշխատանքային այծով Մոսկվա կայցելի եվրամիության արտակին հարցերով Հանդնակա տար Ժոզեֆ Բորելը, որը քննարկել էր միջազգայինի հاضրությունը այཐվում Լեռնային Ղարաբաղում, եւ մի քանի օր առաջ իվրա խորհրդարանը կոչ բանաձևը ընդունել։ ԱՄՆ-ն ըն, ու Եվրոպան ավելի հստակ են սկսել խոսել իրենց դժգրության մասին։ Ու եթե Հայաստանը հայտարարի իր լավունքների մասին, Ադրբեջանը կմնա առանց փաստարկների։ Առայժմ փաստարկը Ռուսաստանն է, բայց դա ավելի է խորացնում իրավիճակը։ Եվրոպան ու ԱՄՆ-ն նոր քայլamiչություններ են նախապատրաստում։ Ռուսաստան IDE Ադրբեջանցի փորձագետները մեղադրում են Ալիևին, որ նա խախադրուքի արել Ռուսաստանի վրա։ 2018 թվականին Ադրբեջանը համաժողով էր անցկացրել Բաքու-Մոսկվա աշխարակական առանց Ադրբեջանը հարավային Կովկասում Ռուսաստանի միակ դաշնակից թեմայով։ Փորձագետները գրում են, որ 2020 թվականի ապրիլի 4-ին Ռուսաստանի ԱԳՆ-ն Ադրբեջանը հայտարարել էր Ռուսաստանի գլխավոր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը ու Ադրբեջանը սկսել են քննարկել միջուկային ռոռտում համագործակցությունը